Հիմա հարդարվում ենք միասին և փորձարկում ենք իմ նոր սպոնջը և թարթչանեկերը։ Գնացինք։ Վստահ եմ, շատերդ ծանոթ եք այս սպոնջին։ Ֆորման, չափսերը, սա առանց թրջելու, իսկ սա թրջած։ Ձեռքից չգիտեմ ինչքանով հարմար կլինի, հիմա փորձենք։ Շատ քիչ պրոդուկտ ա ինքն իրա մեջ վերցնում, տոնը շատ հարթ ա նստացնում, անհասանելի տեղեր կարողանում ա տարածի։ Հիմա կոնսիլերը փորձենք տարածել։ Աչքերի շուրջ համեմատ ավելի դժվար տարածվեց, բայց այնպես է, որ էլի գոհ եմ։ Իրա հետ շատ արագ ա լինում ձեր մեյքափը։ Հասանք թարթչաներկին, բազա ա և հենց թարթչաներկ։ Սկզբից օգտագործում ենք բազան։ Ինձ թվում ա, դուք պատրաստ չէիք սրան։ Հիմա անցնենք մյուս կողմին, սովորական սև կավարը։ Արդյունքը կա իհարկե, բայց շատ վաու էֆեկտ չկա։ Մյուսն էլ ներկեմ և գամ։ Շատ գոհ չեմ, անցնենք շուրթերիս։